Մի անեկդոտ պետք է պատմեմ ձեր տրամադրությունը միգուցե բարձրացնելու նաև համար։ Մի քիչ լրջացրել եմ մեր հանդիպումը։ Մի մարդ ասենց հայտարարություն է կախում, ասում է՝ շուն եմ ծախում, խոսող շուն։ Հիմա լիքը մարդ ասում են, էս ինչ է, էլի խոսող շունը ո՞րն է, բայց էժան էլ գրա 10 դոլար գինը, խոսող շան գինը։ Հիմա գնում են, ասում է, իսկապես խոսող շուն է, ասում է, հա, հարցեր է տալիս շանը, շունը պատասխանում ասենց լավ, գրագետ, գրագետ բանով, էս գրական լեզվով։ Էս շանը հետ խոսած, խոսած, հետո շշմած ասում է, լսիր, բայց շատ էժան ես ծախում, սա ունիկալ բան է, այս ոնց ես այս շունը 10 դոլարով ես ծախում։ Ասում է, ինչ ասեմ, աս սուտ է ասում։